ճիշտ է կարելի ասել, որ մարդիկ վատ են ապրում եւ այլն, բայց ինչքան էլ մարդը վատ ապրի, կարծում եմ 5 տարին անգամ 50,000-ը վաճառել է, դա անբարոյականություն է եւ հասարակության նկատմամբ եւ սեփական զավակների նկատմամբ։ Դուք եք ինչ որ ուրճացված գներասում 50,000։ Չէ, ես ասացի անգամ 50,000, ես ճիշտն ասած չգիտեմ այդ թվերը, բայց այնուամենայնիվ անգամ 50,000 ընդհանրելով, որ դա միգուցե մի քիչ ավելի է, քան իրականում օգտագործվում է։ Ով է անհրաժեշտ այդ դեպքում այսօր Հայաստանին? Պինոչետ, Ֆիդել Կաստրո, թե Դեգոլ։ Ոչ մեկը նրանցից, որովհետև նրանք ձեր տարբերակը յուրահատուկ միջավայրի ծնունդ են եւ իրենց երկրի համար, իրենց երկրի սկզբունքների, արժեքների, ավանդույթների դրսևորումներին, վստահ եմ իրենցից որևէ մեկին էլ եթե բերեր ինք Հայաստան, հրաշքով չէր ստացի ոչինչ, չէր ստացի, պիտի լինի մարդ հայաստանցի, Հայաստանում ծնված, մեծացած, հասկացող հայաստանյան իրականություն, շատ-շատերը չեն կարող հասկանալ պարզապես։ Շատ հաճախ դուք կտեսնեք, որ անգամ շատ հաջողությունների հասած մասնագետներ արևմտյան շատ պարզունակ պատկերացումներ ունեն Հայաստանի կամ Ռուսաստանի կամ Վրաստանի մասին, որովհետև մարդիկ պիտի ընկալեն այն, ինչ կատարվում է երկրում, պարզ սխեմաներով ու բանաձևերով չգնահատեն ամեն ինչ։ Սա է, բայց ինչպես պիտի այդ մարդը առաջ գա, սա է ամենակարևորը։ Ես ճիշտ ասած առաջ կգա ես ձեզ, այդպիսի մի կերպար լիդեր։ Անկեղծ ասեմ, որ մենք մսխել ենք ամենաթանկ ժամանակը, որ կարող էինք ունենալ անկախության վերահաստատումից հետո, որովհետև ժամանակը, ինչքան էլ կարող է տարօրինակ թվալ, ժամանակը տարբեր ժամանակահատվածներում տարբեր արժեքներ ունի։ Պետականության ձևավորման առաջին շրջանում այն ամենաթանկն է, որովհետև հետագայում շատ ավելի մեծ ժամանակ է պահանջվում լավ անելու այն գործը, որը եթե արվեր սկզբում, իսկապես երկիրը կլիներ այնպիսին, ինչպիսին բոլորը սկուզեին։ Ամենատարօրինակ հարցը, որ ձեզ երբևէ տվել են, կարող եք հիշել։ Չէ, դժվարանում եմ, որովհետև ճիշտն ասած ես հարցերը տարօրինակ, լավ, վատ, որտեղ երբեմն այդպես են, չէ՞ բաժանում լավ հարց, վատ հարց։ Այդ դրան չեմ բաժանում, որովհետև եթե դու գնացել ես հարցազրույցի, դու պիտի պատրաստ լինես լսելու ցանկացած հարց եւ պատասխանել ցանկացած հարցի, ուրեմն տարօրինակ, չգիտեմ, դժվարանում եմ այդպիսի հարցի տեսակ որոշել։ Եթե Աստծուն հարց տալու հնարավորություն ունենայիք, ինչ կհարցնեիք։ Ինչու ամբողջ բնությունը իր ստեղծած այդքան ներդաշնակ է եւ ինչու մարդը այդքան աններդաշնակ է։ Դուք կարծում եք այդ բնության հետ։ Իհարկե, գիտեք, զարմանալի բան կա, նախ բացի այն, որ իսկապես հրաշք է բնությունը, ծառը ինչպես է աճում, փոքրիկ սերմից, որի մեջ բազմաթիվ բաներ կան, որում անգամ այդ պարզ բանը, տեսեք, ծառերը մեկը մյուսից տարբեր են տերևներով, գույնով, բարձրությամբ եւ այլն։ Այսինքն զարմանալի բազմազանություն կա, բայց նաեւ զարմանալի կանոններ կան բնության մեջ, բույսերը լինեն, կենդանիները լինեն, եւ շատ հստակ այդ կանոնները գործում են։ Մարդը կարծես թե այդ ամենից դուրս է, միգուցե այն պատճառով, որ երբ պայմանական, ասենք, բանականություն ստացա, որովհետև ճիշտն ասած բանականությունը առանց կանոնների բանականություն ինքս չեմ համարում, երևի սկսեց շեղվել, չգիտեմ, դա ինձ համար իսկապես առեղծված է, ինչպես կարող է ամեն ինչ այսքան ներդաշնակ լինել եւ մարդը այսքան աններդաշնակ։ Հոմո հոմինես լուպուս ես։ Ինձ հետաքրքրի ձեր հարցը, ես մտածում եմ, որ եթե ես էլ Աստծուն հարց տալու հնարավորություն ունայի, իսկապես կարծեմ, ինչու է այդքան անկատար մարդը։ Ինչն է քայքայում։ Եթե անկատարը մի բան է, սա էլ իսկապես կարևոր խնդիր է եւ իսկապես մարդուն վերաբերող, բայց մյուս հանգամանքը մարդը ի վերջո բնության մի մասն է։ Եվ ինչու ամեն ինչը ներդաշնակ ու կատարյալ, իսկ մարդը սրանից դուրս, այս մարդու տարբերությունը, որտեղ եթե մնացածներ մարդու նման լինեին, միգուցե այդքան հետաքրքիր չլիներ։ Գուցե սկզբում այդպես չի եղել, մարդը ներդաշնակ է եղել, օրգանական է եղել եւ հետագայում արդեն հոմոսապիենս դառնալուց հետո է խնդիրը առաջացել։ Ինչն է քայքայում մեր երկիրը, մեծագույն չարիքը։ Տգիտությունը ես արդեն հասկացալ ուրիշ։ Քայքայում է տգիտությունը, իսկապես դա մեծ չարիք է։
տգիտությունից ծնվում են բոլոր չարիքները, բոլոր տեսակի չարիքները։ Կա տգիտության երկու տեսակ, կա մարտնչող տգիտություն եւ պարզապես տգիտություն։ Մարտնչող տգիտությունը իմ կարծիքով շատ ավելի սարսափելի է, քանի որ փորձում է իր սկզբունքները փաթաթել քովզին եւ իր չիմացածը։ Իրեք շատ ավելի տգիտության տեսակներ կա։ Այն տգիտությունը, կամ տգիտության այն դրսեւորումը, որը վերաբերում է մարդկանց, ովքեր իշխանություն ունեն, որովհետեւ այդ դեպքում հետևանքները ավելի ծանր են լինում եւ ավելի ցավալի եւ շատ շատերի վրա է տարածվում սա։ Ասում են քաղաքականության եւ սիրո մեջ հաշտության պայմանագրեր չեն լինում, լինում են միայն զինադադարներ։ Համամիտ եք։ Առաջինին թե երկրորդին, քաղաքականությանը թե սիրո։ Սիրո։ Գիտեք, կյանքը բարդ է եւ կյանքում տարբեր իրավիճակներ են լինում։ Ամենակարևորը այդ իրավիճակներից արժանապատիվ դուրս գալն է։ Թե դրանց անունը ով ինչ կդնի, հրադադար, թե չգիտեմ ինչ, դա ուրիշ բան է։ Բայց սերը պատերազմի հետ համեմատելը կարծում եմ ճիշտ չի, դա արդեն ուրիշ բան է, դա սեր չի։ Այդպիսի երկ կան, Քամանեցի բեկ, Ակնավայնի, եթե հիշում եք։ Չէ, երկեր շատ կան, արտահայտություններ շատ կան, ինձ համար նախընտրելի է ուրիշ բան։ Ինչ է ձեզ համար սերելը, սահմանեք սիրո հասկացում։ Կյանքի իմաստը, ընդ որում սեր բավական լայն իմաստով, սեր կնոջ նկատմամբ, ընտանիքի նկատմամբ, ընտանիքի անդամների նկատմամբ, հայրենիքի նկատմամբ, դա նվիրում է, դա բարդ բան է, սերը շատ դժվար բան է, դա նաև գիտելիք է, որովհետև պիտի շատ պաշար ունենաս, որ կարողանաս լիարժեք սիրել։ Սիրո համար գիտելիքը նույնպես կարևոր է, սերը իմ կարծիքով բնազդ է։ Ամեն ինչի գումարն է, սերը մարդու դրսևորումն է եւ ամենաբարդ դրսևորումներից մեկը, որը ունի տարբեր բաղադրիչներ։ Այդ թվում նաեւ գիտելիք, եկեք չպարզունակացնենք, այսինքն ինչ որ մի բան պիտի միտերից կարդաս, որ չէ, դա չի։ Գիտելիքը ավանդույթների հետ, արժեքների ու սկզբունքների հետ ձևավորում է մարդուն։ Այս առումով է, որ ասում են, որ գիտելիքը ունենալու անհրաժեշտություն կա։ Իսկ իմ կարծիքով սա գիտելիք շատ ավելի խանգարում է սիրուն։ Սկսում են շատ ավելի մտածել, շատ ավելի հարցեր են տալիս, իսկ երբ ավելի ցածր մակարդակ է, ինտելեկտուալ, իրենք ավելի շատ բնազդներին են տրվում եւ շատ ավելի բնազդաբար, շատ ավելի ճիշտ են ամեն ինչ անում։ Դա իմ մի դա վերադառնում է այն հարցին, որը վերաբերում էր աստծուն տրվող հարցին, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ գիտելիքը եւս կարեւոր է լիարժեք մարդ լինելու համար։ Այնուամենայնիվ մարդը բանական է եւ Աստված այդպես է իրեն ստեղծել, ուրեմն գիտելիքը կարեւոր է։ Կարեւոր է, որ մարդ կարողանա որոշ հարցերում ինքն իրեն տիրապետել, ինքն իրեն զսպել, կարողանա լինել հանդուրժող եւ այլն, այս ամեն ինչը կարեւոր է։ Իսկ գիտելիքների ինտելեկտի առումով կանանց եւ տղամարդկանց ինտելեկտի գործակիցը տարբեր է։ Գիտեք, ինձ համար ինտելեկտը եւ գիտելիքը տարբեր բաներ են, որովհետեւ դա իրոք տարբեր բաներ են։ Այդ առումով չի ասի, մի քիչ ուղղակի համաձայն չեմ նաեւ այն մտքի հետ, որ շատ հաճախ հատկապես մեր ժամանակներում հնչում է, որ կանայք եւ տղամարդիկ հավասար են։ Իհարկե հավասար չեն եւ հիանալի է, որ հավասար չեն եւ Աստված այդպես է ստեղծել։ Ի վերջո բնական է, երբ կինը եւ տղամարդը միավորվում են, դառնում են ընտանիք, որ շատ կարեւոր բաղադրիչն է հասարակության։ Ուրեմն իրենք հավասար չեն։ Իսկ ձեր կարծիքով իրենք տարբեր բաներով, իրենք իրար պիտի լրացնեն թերևս։ Այդ դեպքում կանայք կարող են քաղաքականությամբ զբաղվել, եթե հավասար չեն։ Իհարկե կարող են, բայց հարցը թե որ միջավայրում։ Միջավայրն է կարևոր, քաղաքականությամբ զբաղվելը վերացական մի բան չի։ Քաղաքականությամբ զբաղվելու համար նախ պիտի ունենաս հնարավորություն, այսինքն պայմաններ պիտի լինեն երկրում այդպիսի, մեկ, երկրորդ պիտի լինի նպատակ, պիտի լինեն սկզբունքներ, արժեքներ եւ գիտելիքներ, ի վերջո։ Եվ եթե այս ամենը կա, իհարկե կիններ կարող է զբաղվել, իսկ ինչու ոչ։ Որտեւ ասում են հաճախ, որ կանայք եւ քաղաքականությունը անհամատեղելի են։ Չէ, ես չեմ կարծում, որ այդպես է, բայց մի բան կա, որը վստահ կարող եմ ընդնել, հանուն քաղաքականության
չի կարելի ընտանիքը զոհաբերել։ Իսկ հանուն ինչի կարելի։ Հանուն սիրո կարելի։ Հանուն սիրո ընտանիքը ինչպես ընտանիքը ինքը սիրո ծնունդ է։ Հանուն մեկ այլ սիրո։ Այդ ժամանակ կարծում եմ նախկինս էր չէր ինչ որ մի ուրիշ բան էր որով ընտանիք էին ստեղծել։ Իսկական ընտանիքը միայն սիրով կարող է ստեղծել, եթե ոչ հավանաբար կլինի ուղակի գործարք, ոչ թե ընտանիք, ոչ թե սեր, ի վերջո տարբեր մարդկանց հետ ինչ-որ հարաբերություններ են, չէ՞, մարդիկ ստեղծում։ Դա այդպիսի հարաբերություններից մեկն է, ուղակի պայմանականորեն իրենք մեկ տան մեջ են ապրում, ի տարբերություն ուրիշների, բայց դա շատ էական չի։ Եվ վերջում մենք այսպիսի ավանդական հարց ունենք, նախորդ հյուրը հարց է տալիս հաջորդ հյուրին։ Մեր վերջին հյուրը Զարուհի Փոստանդյանն էր և իր հարցը հետևյալն է. Ինչ պետք է անել, որպեսզի կանայք շատ ավելի մեծ ներգրավվածություն ունենան Հայաստանի սոցիալական քաղաքական կյանքում։ Զարուհին շատ հարգում եմ և գնահատում եմ, շատ ակտիվ պատգամավոր է եղել, վստահ եմ հիմա էլ կլինի ակտիվ պատգամավոր, ազնիվ մարդ է, բայց չեմ կարող չասել, որ սա եւս այն հարցադրումների շարքից է, երբ խնդիրը շատ ավելի սահմանափակ է ներկայացվում։ Պետք է ոչ թե մենք հետևանքները տեսնենք եւ փորձենք հետևանքները շտկել, այլ պատճառները։ Պետք է լինի լիարժեք երկիր, որտեղ մարդիկ արժանապատիվ կյանքով պիտի ապրեն եւ այն ժամանակ կանայք թող ընտրեն ինչ ուզում են զբաղվել։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան։ Գիտելիկը կփրկի թե տնային տնտեսուհուն, թե քաղաքական գործչին։ Սա էր Տիգրան Թորոսյանի հաջողության բանաձևը։ Եթերում Ապոլիտիկաները։